Գեղանկարչի աշխարհը վառ, գունեղ, երբեմն մեղմ ու նուրբ, բայց միշտ լուսավոր, քանզի այդ լույսն իր ջերմ ու կրակոտ հոգու բաբախյունն է, կենարար ու ստեղծագործ ուժի այն զարմանալի դրսևորումը, որ կարող է պարգևել միայն արվեստը, եւ այն աստվածային շնորհի վկայությունը, որ քչերին է տրված հիրավի։ Երվանդ Բիչախչյան Մեր տան մեջ եղբայրս տներ էր վերանորոգում, ինքը սիրում էր նկարել, պատերի վրա ինչ որ մի քիչ ինքնուսային ձևով, այդպես նկարներ էր անում, բան, դե ես էլ կողքից նայում էի, սկսեցի սիրել, բայց իհարկե այդ գործը ես չէի անում։ Մի օր մեր թաղի տղաները հավաքվել էին, ամեն մի նկար արել էր, բերել էր, ցույց էր տալիս, ես բան չէի արել։ Ես ինչ է, չեմ կրա, ես էլ նկարեմ, եկա փորձեցի այն ժամանակ տուպեր կար, Կազբեկ, չգիտեմ հիշում եք սովետականության, այդ Կազբեկի վրայի ձիավորը նկարեցի, արտանկարել եմ, մեծ թղթի վրա ու տարել եմ ցույց եմ տալիս, ասում են, չես, դու չես նկարել, ոնց կրա, դու ոչ մի անգամ չես նկարում, հանկարծ այսքան նկարել ես, անկեղծորեն խոստովանվում որ ես եմ նկարել։ Պատկերացրեք այդ օրվանից իմ նկարչությունը սկսվել է, այդ տուպից է սկսվել։ Հետագայում մեր տղաներից մեկը, Շիշկինի անտառներից մեկն էր արտանկար է, ես էլ փորձեցի արտանկարել, բանից պարզվավ, որ իմ մոտ ավելի լավ էր ստացվում։ Ու իմ մոտ սկսվավ, սիրեցի ու մինչև հիմա էլ չեմ կարա ես առանց նկարչության մնալ։ Ամեն մի նկար մի պատմություն է, ամեն մի նկար մի ասելիք է, ամեն մի նկար նկարչի հոգեվիճակի գեղարվեստական արտահայտությունն է կտավի վրա, ով կարող է պատմել այդ մասին ավելի լավ, եթե ոչ ինքը, հեղինակը։ Մենք Կարմրաքարում, այդ Ղապանի կողմերն է, այնտեղ բան էինք անում, ճեբանկարներ էինք անում, ծառերից, քարերից եւ այլն, այնտեղ այսպես մի հետաքրքիր ծառ տեսա ու գրիչով փոքր այսպես էսկիզ արեցի, բերեցի, հետագայում այդ էսկիզից այս նկարը ծնվավ եւ վերնագիրը դրել եմ ծառերը կանգնած են մեռնում։ Ինքը բունը հաստ, շատ հետաքրքիր, շատ խորհրդավոր ու հանգարց կանգուն է մնացել։ 4 բոլորը սաղ կանաչին, ինքը այսպես հսկայի նման կանգնած է, բայց մի քանի հատ այսպես ճյուղեր կար, աշխատող ճյուղեր կար։ Ես դրեցի անունը նկարիս ծառերը կանգնած են մեռնում, այն իմաստով որ մեր հայ ժողովուրդը ինչքան դարեր շարունակ ինչքան ասես կոդորեցին, բայց վերջը ճյուղեր տվեց եւ նվիրված է իմ ժողովրդին։ Քանի որ Եղեռնի 100-ամյակներ եւ մեր նկարիչները բոլոր սեպտի մասնակցեինք, իհարկե դա պարտադիր բան չի, բայց դե բոլորն էլ ուզում են մասնակցել։ Ես նկարեցի այս նկարը, բավականին երկար աշխատեցի, բայց քանի որ վերջում զգացի որ դեռ ինչ-որտեղ հում է մնացել, ես չներկայացրեցի ցուցահանդեսին։ Նկարս կոչվում է «Հիշում ենք եւ պահանջում»։ Այստեղ հետաքրքիրներն է, որ առաջի այս հատվածում տես Եղեռնի տեսարանն է, երբ որ Արևմտյան Հայաստանից հավաքվում են դեպի Արարատյան դաշտը, բանի Արարատի այս կողմն է, էլի, դրա համար սա երևում է, որ Արարատյան դաշտն է այստեղ։ Աղավնիները այստեղ հիշեցնում են այն զովազների անմեղ հոգիների իմաստով է արված, ճիշտ է, ես անում եմ, մտածում եմ, բայց ես չգիտեմ ինչքանով այդ ամեն ինչը ճիշտ է, ինչքանով մարդիկ կհասկանան, համենայնդեպս ես այդպես եմ մտածում։ Սրա հետաքրքիրը նաև նրանում է, որ այս առաջի 3 ֆիգուրաները, երբ որ ես սկսեցի անմիջապես, մինչև արդեն քանի 2-3 տարի ես աշխատանքի վրա գործ եմ անում, այս 3 ֆիգուրաները չեմ փոխում, որովհետև այնքան արդահայտիչ է դեմքերը, այնքան ինձ համար այնքան հետաքրքիր ստացվավ։ Հետո ուզեցա սրանք էլ հասցնել ես մակարդակին, բայց քանի որ հլի մոտս չի ստացվել, դրա համար ցուցահանդես չներկայացրեցի։ Դեռևս անավարտ է։ Հա, դեռևս անավարտ է, այսպես դեռ նկարչական լեզվով ասած դեռ չի ուտվում, հասկանում ես, պետք է հասունանա, այնքան հասունանա, որ ոչ մի արդարոց բան չլինի այստեղ, էլի։
նայելուց։ Գույն, գիծ, լույս, ստվեր, գեղանկարչական պատկեր, ինչից է հյուսվում նկարը, ինչպես է ծնվում, շունչ առնում ու սկսում ապրել իր առանձին ու լիարժեք կյանքով։ Գուցե հենց այդտեղից է սկսվում այն զարմանահրաշ խորհուրդը, որի զորու է տալ միայն արվեստը։ Հիմա ես այնպիսի իրավիճակում եմ գտնվում, որ առանց նկարելու չեմ կարող մնամ։ Ես առավոտ աչքս բացում եմ, եթե այդ օրը չնկարեցի, ես գիտեմ, թե ինչ որ բան կորցրել եմ։ Ես պետք է անպայման նկարեմ։ Իսկ ինչ պիտի նկարեմ, լինում է նախորդ որ մտածում եմ թեմա, որ այդ թեմայով պետք է աշխատեմ, բայց երբ որ գալիս եմ կտավի մոտ կանգնում եմ, սկսում եմ քսել, քսմստել, մեկ էլ տեսար ինչ որ ավելի հետաքրքիր ուղղությամբ գնաց այդ նկարը, այն թեման մնում է մի կողմ, այստեղ ուրիշ բան է ստեղծում։ Այդպես, ինքը տանում է։ Գիտեք, հիմա գլուխ գովալու նման չստացվի, իմ մեջ այնքան արդեն կուտակվել է այդ ամեն ինչը 35 տարվա մեջ, որ ինձ համար խաղոպար է նկարչությունը, ինձ համար գերագույն հաճույք է։ Ես մեծ հաճույք եմ ստանում եւ այդ ժամանակ էլ ստեղծվում են նկարներ, որոնք որ իհարկե իմ կարծիքով որոշակի արդյունքի հասցնում եմ։ Դա իհարկե իմ սուբյեկտիվ կարծիքն է, թող գնահատեն մարդիկ։ Այդպես նկարները ծնվում են։ Ես այդքան շատ չեմ մտածում, ինչ պետք է նկարեմ, ինչ պետք է չնկարեմ, որովհետև ես անընդհատ ինչ որ բան նկարում եմ։ Եթե նույնիսկ պատահել է, որ կտավներ չեմ ունեցել, ես թղթի վրա եմ նկարել։ Պատկերացրեք թղթի վրա ինչ ձեռքս ընկավ, ինչ նյութ ընկավ, այդ նյութերով աշխատում եմ։ Իմ մոտ շատ նկարներ կա, խառը տեխնիկայով արված էլի, գուաշե, ջրաներկե, յուղաներկե բան։ Այդպես, առանց նկարելու ես չեմ կարա, իմ կյանքս չեմ պատկերացնում առանց նկարչության։ Ինչ է տալիս նկարչությունը հեղինակին, ինքնադրսևորվելու հնարավորություն, անմեկնելի հոգեկան բերկրանք, գուցե ուրիշ, բոլորովին ուրիշ մի բան։ Նկարչությունը հիմա ինձ համար դարձել է ապրելակերպ, սնունդի նման մի բան է դարձել։ Եթե մարդը ուտում է, դրա կարիքը շատ է զգում, ես էլ ուտելուց էլ բացի նկարչությանը այսպես ինչ ասեմ, ակավարի եմ վերաբերվում, այնքան որ պահանջը մեծ է։ Իրատեսական, այսպես ռեալիստական նկարիչ եմ, չնայած որ նաև աբստրակցիայի ժանրում եմ աշխատում, ռեալիզմի մեջ արդեն բավականին այսպես ժամանակ ձեռք եմ բերել որոշակի հմտություն, ինձ արդեն այդ չէր բավարարում, որովհետև ձեռքս ինչի տալիս էի արդեն ստացվում էր։ Ասենք դիմանկարի ժամանակ դիմանկարս լավ էր ստացվում, բնանկարի անում լավ էր ստացվում, նատյուրմորտ լավ էր ստացվում։ Հետո պահանջը զգացվավ, հետո ասի լավ, վերջապես ինչ բան է վերացական նկարչությունը։ Փորձեմ վերացական նկարչությամբ զբաղվել, չնայած որ էությամբ ռեալիստ եմ, բայց իմ մոտ նաև սկսեց ծնվել աբստրակտ նկարներ, վերացական նկարներ սկսեցին։ Մեր ընկերներից մեկի հետ խոսում եմ, ասում է, գիտես Երվանդ, աբստրակտ նկարիչը պետք է էությամբ աբստրակտ եղնի։ Հասկանում ես, ասում եմ դու ռեալիստ ես, ռեալիստ նկարիչ ես, բայց դու աբստրակցիայով զբաղվում ես, բայց կարող է քո մոտ այդ սուտ է ստացվում, էլի։ Ես էլ եմ հասկանում, իսկականից հենց մարդը մի քիչ աբստրակտ մտածելակերպ ունենա, որ ասենք աբստրակտ նկարչությամբ զբաղվի ու լավ ստացվի։ Բայց քանի որ այդ հմտությունը կա, այդ գրագիտությունը կա, հասկանում եք, այդ տարիների փորձը կա, աբստրակցիայի մեջ էլ հենց խզբզոց, ամեն խզբզոց աբստրակցիա չի, այնտեղ պետք է կոլորիտի խնդիր լուծես, այնտեղ կոմպոզիցիայի խնդիր լուծես, այնտեղ պլաստիկայի խնդիր պիտի լուծես, այնտեղ շատ խնդիրներ կա։ Եթե լուծում ես, եթե վերացական նկարչություն ստացվա, ուրեմն դու ինչ որտեղ էությամբ նաև այդպիսի մարդ ես նաև։ Իսկ իմ ռեալիստական գործերի մեջ ամենակարևորը ես համարում եմ էսթետիկական կողմը, որ մարդուն դրական էմոցիաներով լիցքավորի։ Իսկ ինչ է գեղանկարչությունը որպես առանձին մի հասկացություն, երևույթ կամ իրողություն, որ վաղուց ապրում է մեր կողքին իր յուրահատուկ ու յուրօրինակ կյանքով, ինչպես այն ընկալում արվեստի մարդը։ Եթե մենք վերցնենք
սկզբնական շրջանից պատկերացնենք ինչ բան է նկարչությունը, մարդը չի մտածել նկարչություն անի, որ մեկին դուր կա։ Մարդը քարերի վրա նկարել է կենտանիներ, որ այդ կենտանիները որսի գնալուց իմանան ինչ կենտանի են խփելու կամ ինչ են բերելու եւ այլն, ուզում եմ կարճ ասեմ, էլի։ Հետագայում մարդկությունը, քանի որ լուսանկարչությունը գոյություն չուներ, հետագայում սկսեցին նկարել ավելի ճիշտ լուսանկարչական ճշտությամբ։ Այդ խոսքս համարյա գալիս է կլասիցիզմի ժամանակաշրջանը, խոսքս դասական մասին չի, վերածնուտի մասին չէ, որովհետև վերածնուտի մեջ մի քիչ գրոտեսկային նկարչություն կար եւ այլն։ Հետագայում ժամանակի ընթացքում, երբ որ տեխնիկան զարգացավ, երբ որ մարդկությունը գաղափարապես էլ փոխվեց, սկսեցին արդեն այդ կարգի նկարչությունից ասնել մի այլ կարգի մոդեռնիստական արվեստի, որտեղ արդեն կարևոր չէր մարդու դեմքը ճշգրտորեն նկարել, օրինակ Մոդելյանին վերցնում ես ինչ հրաշալի նկարիչ, ինչ հրաշալի գործերում չէ, այնտեղ նայում ես աչք չկա, բայց աչքի տեղը երկու հատ ինչ որ կապույտ բան են, տարածություն է, կապույտ այսպես, ու այդտեղ ավելի շատ ինչ որ գեղեցիկ բան ես տեսնում, այսինքն նկարչությունը երևի արտահայտվելու մի ձև է, հասկանում եք, եթե հոգուդ մեջ կա ինչ-որ մի բան եւ ուզում ես դուրս հանել, նկարչությամբ ես անում։ Բոլորիս է հայտնի սիրո ստեղծագործ ուժը, հետաքրքիր է, իսկ ինչ է սերը արվեստագետ մարդու կյանքում, նրա արվեստում, ինչքանով այն կարևոր ու կենսական արվեստի աշխարհում։ Մարդը եթե սիրով զգացողությունը չունենա, խոսքս նրա մասին չէ, թե կնոջը սիրում կամ ես ընդհանրապես սեր հասկացողությունը, որտեվ մարդը կարող է եւ կնոջը սիրի, եւ բարեկամին սիրի, եւ ժողովրդին սիրի, հայրենիքին սիրի, ոնց կարող է մարդը առանց սիրո գոյություն ունենալ։ Ես այդ չեմ պատկերացնում։ Շատ ժամանակ ես արտասահմանյան շատ երկրներ եմ եղել, պատկերացրեք հնարավորություն եմ ունեցել նույնիսկ մնալու, բայց իմ երկրի, իմ ժողովրդի, իմ հայրենիքի սերը այնքան բարձր եղել իմ մոտ, որ ես չեմ կարողացի։ Մի ամիս կամ երկու ամսից ավել չեմ կարող մնամ։ Ես ասում եմ, այս արտիկից, որ Պեմզաշենից գալիս ես արտիկ այդ բարձրունքից, որ տեսնում ես արտիկը, ինձ համար մի հերաշք բան է։ Ասում եմ, երբ եմ հասնելու այդ բարձունքից տեսնեմ արտիկը, մարդը կանց, հայերեն խոսամ բոլորի հետ, այդ ջուրը խմեմ ակավարի, դա գլուխ գովալու համար չեմ ասում, իմ մեջ այդպիսի սեր կա հանդեպ իմ երկրի, իմ ժողովրդի, իմ հողի, իսկ կնոջ նկատմամբ իհարկե տղամարդը ոնց կարա չսիրեկին, այդ Աստծո տված զգացողություն է, որ յուրաքանչյուրի մեջ պետք է լինի։ Ազգ ազգային ակունք, որքանով է էական արվեստագետի կապն իր ազգային արմատների հետ, որքանով է դա օգնում նրան իր ձևավորման եւ կայացման համար, եւ հնարավոր է ընդհանրապես այդ կայացումն առանց դրա։ Իմ նկարչության ուղղությունը հայավարի է։ Իսաբեկյանը ինչ էր ասում էր, ինչքան ուզում ես ձևացրա, ինչքան ուզում ես Էդվարդ Իսաբեկյանի մասին է խոսքը, ինչքան ուզում ես նմանվի, բայց եթե դու հայ ես, դու չես կրա քո նկարչությունը ուր էլ գնա, Երևալու հայ ձեռքի գործ է։ Նախ կսեմ դա ձելակերպն է մեր ուրիշ, հետո մոդեցումն է մերը ուրիշ։ Դրա համար էլ այսպես թե այնպես Երևալու որ սա հայ երած գործ է։ Գիտեք, մենք շատերս որ անտածպես նայում ենք մեր գործերին, այդքան խիստ տարբեր չենք զգում այդքան խիստ տարբերությունը, բայց էլ պատկերացրեք իմ գործերս տնենք, ասենք հոլանդացի նկարիչի կողքին։ Միանգամից երևում է որ սա հայի գործ է։ Շատերը կարան տեղացիներն ասեն, որ դա հայավարի չի, հայեցի չի եւ այլն, բայց արտասահմանցին անմիջապես կզգա, որ սա հայի գործ է։ Կամ թեկուզ Ֆրանսիայում լինես, էլի կասեն, երևում է ամեն դեպքում, իմ պարագայում էլ այդպես։ Հայրենի հող, հայրենի աշխարհ, ինչ է հայրենիքը արվեստի մարդու համար, զգացողություն, կոնկրետ իրողություն, գուցե հեռվում երկգագած սարի ետևում թաքնված մի աշխարհ։
հայրենիք այդ բառի տակ շատ մեծ հասկացողություն կա։ Հայրենիքը իմ հողն է, հայրենիքը իմ ժողովուրդն է, հայրենիքը իմ սարերն են, ջուրն է, մարդիկ են։ Ես որ ասենք մի երկրում լինում եմ անընդհատ լսում եմ արտասահմանցու խոսակցություն ու հետո գալիս եմ Հայաստան, ասենք բանի երթուղային տաքսու մեջ, բան միտեղ սկսում են հայերեն խոսալ, ես ուղղակի աշխարհի երջանիկ մարդ եմ, որ իմանում եմ, որ իմ բոլորը հայ են, այդ ամեն ինչը ասում եմ նրա համար, որ իմ հոգուս մեջ նստած է հայրենասիրությունը գլուխ կովալու նման չլինի, որ ասեմ, բայց ես այդ կարգի մարդ եմ։ Ես 28 երկիր եղել եմ, բայց ոչ միտեղ այդքան չեմ ուզեցել մնալ, ինչքան որ այստեղ։ Ուրեմն կնշանակե, որ հայրենի ջուրը, հայրենի հողը, հայրենի ժողովուրդը ինձ համար թանկ են, հարազատ են։ Դրա համար է ես թեկուզ Երևանում չեմ ապրում, եկել եմ Արտիկ, որովհետև Արտիկը ինձ համար սրբություն է։ Հասկանում եք, այն փոշոտ փողոցները, այն քանդված փողոցները նույնիսկ ինձ համար սիրելի են, հաճելի են։ Ես չգիտեմ, գուցե հենց դա է հայրենասիրությունը, հասկանում եք։